ਜਿਸ ਉਸ ਯੂਗਿਨਿਕ ਮੇਜਰ ਅਵਿਗਾਸ ਮਾਮਲਾ ਸੀਸੀ ਇਸ ਸੰਤਾਨ ਬਿਜ਼ੇਰੀ ਵਿੱਚ ਇੱਕ ਪੋਕਰ ਪਾਗਮਾਗਾ ਨਵੇਂ ਗਰੀਆਸਨੇ ਇਨਸ਼ਪੇਸ ਹਾਸਿਆਂ ਕਾ ਸੰਗੋਵਾਨ ਆਫਨ ਆਸੇ ਲੈਂ ਕੇ ਪਾਸੀਨ ਬੈਟਸ ਕਾਰੇ ਲੇ ਨੇ ਗਾਂ ਕਾਰ ਲੇ ਰਿਸਕ ਨੋ ਨੋਸ ਆਇਸ ਮੇਜ ਕਰਤਾਗਾਂ ਹਾਸਨਾ ਜੋਗੋਬ ਇੰਕ ਚੀਸਟੇ ਜ਼ਵਿਲ ਆਰਾਂਜ਼ਿੰਗ ਗੋਜ਼ਨੇ ਕਿੰਸਾਵਰੇ ਲਹਮਾਸ਼ ਆਇ ਹਮਾਤੇ Pedagan Hasna Jovovi hét, 2019 թվականի պայմանավորվածությամբ պայմանավորված եւ պետք է ստեղծվեր նաեւ Pedagan Hasna Jovov, որի հետ մենք համատեղ պետք է քննարկեինք բոլոր այն խնդիրները կրթական ոլորտի սկզբից, որոնք խնդրահարույց էին Մայրաքովի եւ կրթության հաշարարության ներգրավված ծրագրերի մեջ. Բայց ինչպես գիտեք, մեր բազմաթիվ բորդորներից, հանդիպումներից մենք հանդիպել ենք ինչպես նախկին փոխնախարար Անապյոսյանի հետ, նախկին այսօր նախարար, այն ժամանակ փոխնախարար Տիգին Անդրեասյանի հետ, հանդիպել ենք Թումանյանի հետ, նախարար, եւ միշտ այդ օրակարգում հարցը եղել է, որ խնդրեմ պարզաստեք, ներկայացրեք Pedagan Hasna Jovov, որպեսի մենք կարողանանք մեր խնդիրները ներկայացնել եւ լուծման ուղիներ գտնել։ Այդ Hasna Jovov-ը չէր, եւ մենք հաստորեն պարապուշտի մատնվելու փոխարեն որտեգրեցինք ինքնուրույն աշխատելու տարբերակը եւ ինքնուրույն մշակեցինք որոշ հարցեր, մեր տեսակետները հայտնեցինք հրապարակավ, նամակով, Մամլո Ասուլիսի տեսքով եւ այլն, ինչեւ որ հասանք Թումանյանի հետ հանդիպման ժամանակ այն ուլտիմատիվ վերջնագրային պահվածքին, որ նախարարը մեզ ներկայացրեց, թե կամ կհամաձայնվեք հայ եկեղեցու պատմությունը սահմանափակել մեկ տարվա մեջ, կամ այդ էլ չեք ունենա, ինչ որ մենք մերժեցինք եւ դրանից հետո գրեթե որևիցե հանդիպում այլևս տեղի չունեցավ, եւ եկանք հասանք մի հանգրվանի, երբ որ ուրեմն հրադարագրվեց նաև 7-րդ դասարանի հայ ժողովրդի պատմության դասագիրքը, որտեղ պետք է ընդգրկված լիներ հայ եկեղեցու պատմության դասագիրքի համապատասխան նյութը, որը վերաբերում է այդ պատմական ցուլերին, եւ առաջին իսկ հայացքից պարզ դարձավ, որ ուրեմն այնտեղ ներկայացված չէ մեր նյութի ողջ ծավալը, եղածն էլ ներկայացված է խեղաթյուրված միջակով, եւ հետեւաբար մեզ համար անընդունելի էր եւ այդ դասագրքի իրավությունը։ Այդ ընթացքում նաեւ այլ կառույցներ, նաեւ պետական կառույցներ ներկայացնող ռուս գիտնականներ, պատմաբաններ դեմ արձակեցին այդ դասագրքի եւ նաեւ հրապարակեցին իրենց կարծիքը այդ մասին։ Զարմանք հարուցեց մեզ նամանավանդ այն, որ Երկի տիտղոսաթերթում նշվում է, թե իբր դասագիրքը պատրաստվել է Մայրաքով Սուրբեջմիածնի հետ գործակցությամբ։ Եթե նկատել եք, տիտղոսաթերթում կա նման պարագրաֆ, որ շնորհակալություն է հայտնվում Մայրաքով Սուրբեջմիածնի գործակցության համար, միշտեղ ոչ մի հարաբերություն չի հաստատվել Մայրաքով ոչ մի կառույցի հետ, եւ ապակով որոշում այդ հայտարարությունը դրված է հավելյալ կերպով, ուրիշ մարդկանց մոտ այլ պատկերացում ստեղծելու համար, որովհետև թե Մայրաքովը նույնպես մասնակից է այս դասագիրքի կազմման։ Ուրեմն այս դասագիրքը իր այսօրվա վիճակում անընդունելի ոչ միայն մեզ համար, Մայրաքովի համար, եւ ոչ միայն այն պատճառով, որ այնտեղ եկեղեցագիտական նյութերը սխալ են, այլ որ ընդհանրապես նա շերվել է մինչև այսօր, մինչև այսօր, որ ասում եմ, ուզում եք Մաշտոցից սկսեք, ուզում եք առաջին հանրապետությունից սկսեք, ուզում եք Սովետական Հայաստանից սկսեք, առ այսօր գոյություն ունեցող չափանիշներից էականորեն եւ արմատապես տարբերվում են, այսինքն դերի փոխված է մոտեցումը, հերոսները դարձել են հակահերոսներ, հակահերոսները դարձել են հերոսներ։ Ես այլ սրանց ավելի չեմ ուզում մանրակացնել, ես համար ընդհանուր
պատմականը ներկայացրեցի, նաև այն փուլը, ինչի մեջ կորեին, և նաև նարյանաբար ասելիկը թողնելով Արշակ Սրբազյանի և Հայ Զաքարյանին, հիմա խոսքը փոխանցում եմ Արշակ Սրբազյանին, որպես ինքը ներկայացնի, թե կոնկրետ մի քանի ինչ խնդիրներ կան դասագրքում, որոնք մեզ համար անընդունելի են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իհարկե, դասագիրքը հեղեղված է բազմաթիվ սխալներով և բարդությամբներով, բայց ես սկզբից ի վեր ուզում եմ կատարել մի հաստատում. Երբեք ես ինքս զմայլված չեմ եղել նախընթաց տարիներին դասագրքում տեղ գտած գիտելիքներով, նախընթաց դասագրքերի մեջ էլ բավականին ոչ սխալ մեկնաբանություններ կային, դիրքորոշումներ կային, պատմական տարբեր իրադարձությունների վերաբերյալ վիճերի ներկայացումներ կային, մասնավորաբար պապթակավորի հետ կապված, որին ոմանք հաճախ հղում են անում և որպես առաջնորդող կերպարում։ Բայց այնինչ այս դասագրքում է ընդգրկված, որևէ ձևով համադրելի չի նախընթաց դասագրքերի հետ։ Ինչու՞։ Ուրեմն, եթե կոմունիստական պատմագիտության մեջ որոշակի գաղափարախոսական շերտերը առավելություն ստանում էին, ապա այդ շեշտադրումները բացարձակապես էական ազդեցություն չէին թողնում պատմական կերպարների, իրադարձությունների նսեմացման առումով։ Ասենք որևէ ձևով կասկածի շարքերի առումով վարքանան ցխանքը կամ վարքանի կամ եկեղեցու առաքելությունը հակառակորդ կոմունիստական հասարակարգը ատեիստական լինում։ Վերադառնալով այս դասագրքի, ուրեմն ընդհանուր առմամբ, եթե սրանից 10 տարի առաջ որևէ մեկը փորձեր մեզ համոզել, որ հնարավոր է Հայաստանում ներվեր այդպիսի դասագիր, հավանաբար մենք իրենք կմեղադրեինք շատ որոշակիորեն դավադրապաշտության մեջ։ Բայց այս օրերին, այսպես կատարվող բացահայտումների շրջանակներում արձանագրում ենք, որ այն ինչ որ այսօր տեղ է գտել այդ դասագրքում, նախապատրաստվել է տարիներ առաջ։ Ես ուրեմն հիշում եմ, ես ուրեմն ծանոթացա 2018 թվականի դեկտեմբերին հրապարակված մի շարք կազմակերպությունների պատրաստած ցեկույցին, այդում բացահասարակություն, Transparency International, նման օրինակ այլ կազմակերպությունների, որոնցում ներկայացում են Հայաստանի զարգացման ծրագիրը, Հայաստանի զարգացման ծրագրանկարները, այդում անդրադարձել կատարում նաև շարքության ոլորտում։ Եվ շատ չեշտված կերպով այդ առաջադրանքների մեջ հետևյալ միտներ արտահայտում, որ պետք է ձերբազարդվել կարծրատիպերից։ Իսկ թե որոնք են կարծրատիպերը, կարծում եմ, որ մեր այսօրվա իշխանությունների բառապաշարում շատ հստակ է, թե իրենց բառարանում դա ոնց է մեկնաբանվում։ Օրինակ, ազգային ինքնությունը որոշակիորեն կարծրատիպի արժեք ունի, ցեղասպանության վերաբերմունքը կարծրատիպի արժեք ունի, մեր պահանջատիրությունը, հայտատը կարծրատիպի արժեք ունի։ Ուրեմն առաջադրանքը հետևյալն է, որ բոլոր հնարավոր ճանապարհներով պետք է հրաժարվել այս կարծրատիպերից, հայտատից, հայկական ինքնությունից, ինքնության վերաբերյալ չգիտեմ անհասկանալի իրենց պատկերացումները պետք է ներդրվեին, և այս առումով որևէ անակնկալ չէր կարող լինել, որևէ ինչպես սյուրպրիզ չէր կարող լինել, որ դասագրքում պետք է ընդգրկված լինեն այս հայեցակարգային հիմնադրույքները։ Հիմա այս տրամաբանությամբ դասագրքի մեջ զարմանալի մի բան ասեմ, ուրեմն հանրային մեր գիտակցության մեջ Հայկ Նահապետը ընդունված է որպես Հայ ժողովրդի նախարար, ճիշտ է։ Հայկ Նահապետի մասին ընդամենը մեկ հիշատակություն կա, այն էլ Պարուշ Սկայորդու որպես նախահայր ներկայացնելու կոնտեքստում։ Որևէ այլ դրվակ Հայկ Նահապետի մասին նշված չէ։ Մենք չգիտեմ ինչ տրամաբանության բացատրեմ։ Երկրորդը, Արարատ սարի սրբազան լինելու վերաբերյալ Սուրբ Էշմիածնի մասին շատ կծկտուր, կարծեմ նորից մեկ անգամյա հիշատակությունն է։ Իհարկե Արարատ Արագահատ սարի այս համադրության մեջ վերջին շրջանի
հայտնի եւ առածարի հիշատակությունը որոշակի պահանջատիպության հետ կապելը որոշակի մտավախություններ առաջացնում որոշ մասնակցած եւ ես կասկած չունեմ որ սա քաղաքական գծի ուղի արձագանքի դասակերպերի մեջ հաջորդ հատվածը քրիստոնեության հետ կապված ուրեմն չգիտեմ ինչ տրամաբանության եկեղեցու հիմնադիրը դարձել է տվտար թագավոր մենք էլ միամտորեն կարծում ենք որ եկեղեցու հիմնադիրը քրիստոսն է եւ առաքյալն է հարուստ մարդիկ ցանկանում են ներկայացնել որ եկեղեցու հիմնադիրը տվտար թագավոր հաջորդը ուրեմն ես զավեշտական այսպես ձևակերպումներ կան կարող է դա բարեմտության կամ միամտության կամ անդրեյատության հետևանք է, հետևյալն է, ասում ասում են սանատրու թակավորը նահատակվեց ներողություն, Թադեոս Առաքյալը նահատակվեց սանատրու արքայի արքունիքում, ես ինչքան փորձում եմ երևակայությունը այսպես ուժեղացնել, չեմ պատերազմում, թե ոնց պիտի Թադեոս Առաքյալը արքունիքում նահատակված լիներ, հավանաբար ուզեցել է ասել Հայաստանում, այն դեպքում, երբ կամ հայկական տարածքներում, բայց ուղղակի նշել է, որ արքունիք. Ուրեմն այս եւ նմանատիպ բազմաթիվ սխալներ, բազմաթիվ վրիպումներ, բայց հետաքրքիր է նաեւ մի այսպես սպրդում դասալիքի մեջ, որ ասում են, որ մենք պատմությանը պիտի նայենք, պատմությունը մոտավորապես այսպիսի ձևակերպում է, որ պատմությունը պիտի վերատեսենք. Միգուցե պատմության նկատմամբ մեր մոտեցումները պիտի վերատեսենք։ Պատմությունը հնարավոր չի վերատեսել, պատմությունը այն ինչ որ տեղի ունեցել է։ Բայց ըստ էության միամտորեն հավանաբար մատնում են իրենք, որ մենք մարդիկ ուզում են պատմությունը խմբագրել, ոչ թե պատմության նկատմամբ իրենց մոտեցումները խմբագրել։ Հիմա առաջին հայացքից կարող է ընդհանրում Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունների կոնտեքստում, ողբերգական իրադարձությունների կոնտեքստում փոքրին չափազանցված թվալ մեր արձագանքը հայ ժողովրդի պատմության դասադրքի հետ կապված, բայց ես հավատացնում եմ, որ այս արձագանքը եթե ոչ պակաս, ապա հաստատ ավել չէ, որովհետև այս դեպքում մենք ունենք սերումների դաստիարակության հետ և պատկերացրեք, որ սերումների գիտակցության մեջ մխրճվում են կերպարներ, իրադարձություններ, այդ կերպարների իրադարձության վերաբերյալ յուրահատուկ մոտեցումներ, և ինչպես Միքայել Ցրբազանը արտահայտեց, հերոսները դառնում են հակահերոսներ, հակահերոսները դառնում են հերոսներ, և այս գործընթացը, դուք երևի ծանոթ կլինեք, մեզ անծանոթ վարքանանց պատերազմը այսպիսի վերնագրով դիրք հրատարակվեց, այս գործընթացը շատ վաղուց է սկսել, մեր պատմությունը շրջելու, պատմությունը խմբագրելու, վերջի վերջում մենք զուտ որպես փիլիսոփայական հարցադրում պետք է հասկանանք, ինչի համար է պատմությունը, պատմությունը նրա համար է, որպեսզի մենք հիշենք ինչ-որ իրադարձություններ, թե պատմությունը նրա համար է, որ ոգեշնչվենք դրանով, դա ապագայի գնալու հույս, վստահություն և ներշնչում կա։ Վստահ եմ, որ ոչ մեկը իր կյանքի պատմությունը հիշելուց չի հիշում, չի կենտրոնանում, չէ, փոփոխությունների վրա, որ այդ պատմությունը դառնա իր համար, չգիտեմ, ծանրություն, ճնշում, կենտրոնանում է իր կենսագրության այն հատվածների վրա, որ իրենք ապրելու առաջ ընդհանրում կամք է ներշնչում։ Եվ ես ստեղ տեղին եմ հիշում, որ կայքոչել նաև Պողոս Առաքյալի խոսքը, ասում որ ես հետևի, այսինքն հետևում եղած բաները մոռանալով ձգտում եմ դեպի առաջ գնալ, այսինքն որ դու պատմությունից դու պետք է հիշես ոգեշնչող իրադարձությունները։ Մենք ունենք պատմության մեջ ոգեշնչող իրադարձություններ, բայց փաստորեն դասագրքերով կամ պատմության երծմամբ, պատմության նկատմամբ նոր մոտեցումների դրսևորմամբ փորձ արվում այդ իրադարձությունները կամ նստերմացնել, կամ ջնջել, կամ ոչնչացնել։ Մենք եթե մենք ունենք Արարատ Սրբազանը, որը հանրային մեր գիտակցության մեջ ձևավորված է որպես մարդության երկրորդ ծննդավայր, եթե ունենք Սուրբ Պեշմյածին, որը խորհրդանշում է Հայաստանում քրիստոնեության պետականորեն առաջին ընդունման կենտրոնը, եթե ունենք Նահապետ, Հայկ Նահապետը, ինչու նստերմացնել, ինչու հեռացնել ամենից։ Եվ տպավորություն է ձևավորվում, որ ընդհանրապես պատմությունը մեզ մոտ փորձ է արվում շարադրել, համապատասխանեցնելով արտաքին պահանջներին, արտաքին ճաշակներին։ Եվ ամբողջ վտանգը ես կարծում եմ այստեղ է, և խնդրի կարևորությունը, վտանգավորությունը հենց սրանում։ Ես կարծում եմ այսքանը, որ
որպես նախաբան բավարար է։ Եթե հայցայան լրացումներ ունենա, հայցայան շարգնակի, հետո կանստեն պարձեր։